Ողջունում եմ բոլոր ներկաներին, բարի օր, սիրելի ժողովուրդ, ողջույն Մեծարգո Տիկնակ եւ Պարոնայք, եւ հատուկ ողջույններս մեր տոնախմբության հատուկ հյուրերին։ Ապրիլի 8-ին Նախաքաղաքի մունիցիպալիտետի Կարտիկամ գյուղում օծվեց 12 կարտիկամցի ընկերների կողմից տեղադրված մետաղյա խաչը։ Խաչի տեղադրումը ընկերների սեփական նախաձեռնությունն է եղել։ Խաչի տեղադրման գաղափարի մասին մանրամասն զրուցել ենք Մանվել Օկրոյանի եւ Մուրադ Չեչելյանի հետ։ Իհարկե առաջացել է մեր 12 ընկերների կողմից Կարտիկամ գյուղի ծնվածներ, որից մի մասը հիմա գտնվում են Ռուսաստանի Դաշնությունում, ընդամենը վերջերս են իրանք տեղափոխվել Ռուսաստանի Դաշնություն մշտական բնակության համար։ 12 ընկերներով ամենագլխավորը կարող եմ նշել Մուրադ Չեչելյանի նախաձեռնությամբ, նա է այս միտքը առաջարկել 11-ից, ու ընդամենը մեկ բառից հետո բոլորս համաձայնվել ենք ու սկսել ենք այս գեղեցիկ աշխատանքի կառույցի հենց հիմքը դնել։ Ժողովրդի մեծ մասը գիտեն, արդեն ձմեռվա հենց սկզբից պատրաստում էինք այս գեղեցիկ խաչի տեղադրման պատրաստման աշխատանքներին, եւ վերջապես Փառք Աստծո հասցրենք նպատակներից գագաթնակետին, այսօր Աստծո օգնությամբ արդեն խաչը, այս գեղեցիկ խաչը տեղադրված է գյուղի մուտքի մոտ։ Նպատակը մեկն է, իհարկե, որ այս խաչը պահապան լինի մեր ողջ ժողովրդին, մեր փոքրիկներին, մեր մեծերին, մեր տարածաշրջանի յուրաքանչյուր անձնավորությանը, ջավախի մեր այս ժողովրդի, տանջված ժողովրդին, թող պահապան լինի մեր այս տեղադրված խաչը։ Հիմնական նպատակը դա է, իհարկե, եթե ուշադրություն դարձրել եք, մեր ճանապարհի կողմից տեղադրված է նաև հիշատակ ամբեղ զոհերի, բոլորս գիտենք, ունենք շատ անցյալներ, թեկուզ մեր գյուղում, թեկուզ մեր տարածաշրջանում, ջավախ աշխարհում, այնպես որ հիշենք նաև այս խաչի կողքով անցնելուց յուրաքանչյուր մեր զոհին, յուրաքանչյուր մեր անցնողին։ Մեր նպատակները այս խաչը տնգելը 12 ընկերների կողմից է, ճիշտ է, ոնց մեր ընկերը ասեց Մանվել Օկրոյանը, որից 5-6 հոգին չկա Ռուսաստանի Դաշնությունում, են իրանց ինտեղ են ապրում։ Այս խաչը ճիշտ է, փոքր բան ենք տեղադրել, բայց մեծ սրտով ենք տեղադրել, մեր գյուղի, մեր ջավախքի, մեր հայրենիքի, բոլոր կապ չունի, ով է, ինչ է, մեր բոլոր հիշատակ անցած զոհերի հիշատակին է։ Հավատավոր կարտիկամցիների համար խաչի արգայությունը գյուղում կարևոր երևույթ է, զրուցել ենք համագյուղացիների հետ եւս։ Ամբողջ Կարդիգամի շրջակայքով մեկ խաչեր են, այդ Կարդիգամցի բարեգործ բան տղաներն են, այդ բանը չէ, երիտասարդությունը ավելի շատ գնում է այդ բանի պայել պաշտպանելու համար։ Ես մի բան կասեմ, մենք որ փոքր էինք, ոստան էինք մտնում, ասենք ուրիշի բաներից կողանում, մեզ ծնողներս հարցնում էին, դունել ենտեղ էիր, ասում էի չէ, մայրս դարձնում էր խաչի կողմ, ասում էր դե երթվի հիմի, խաչով երթվի, ես երբեք չեմ երթվել, ու ցանկացած Կարդիգամցի այդպես է եղել։ Խաչի ոծման առողջությունից հետո Կարտիկամի երիտասարդները երգով ու պարով հանդես եկան։